Aregak astaduna dere bashtelu Che at peshi dere bashtelu chegak Orsne dere ovi manzas Yevanor bolor barerarutyunere mi mornar Օրգներեք ու բոլոր հանցանքներդ եւ գբժշկեք ու հիվանդություններդ Օրհնե դեր ով իմ անձս եւ այն ամենը որի մերսի դիսյանուր սուրբ անունը Օրհնե դեր ով իմ անձս Դե օրհնեցեք էլի Փառք տվեք Աստծո Ինչ որ դեսնում եք պաստարը ես դարձյալ այդ նյութը շարունակում եմ այս երրորդ անգամն է եւ խոսեցինք մարդու երյակ բնության մասին մարդը աստծո պատկերով ստեղծված Երեք բնությամբ մարմինը, շունչը եւ հոգին։ Ինչպես որ ասված երրորդություն է հայրը որդին եւ սուրբ հոգին, նույնպես էլ մարդը ստեղծվեց Աստծո կողմից իր պատկերի եւ իր նմանությամբ երեք կազմությամբ, երեք մասից՝ հոգի, շունչ եւ մարմին։ Եվ Աստված մարդը ստեղծեց իր փառքի համար, որպեսզի մարդը ունենա դարողություն Աստված իր մեջ ընդունելու։ Եվ մենք տեսանք Հիսուս Քրիստոսը մարմնով եկած, եւ ինքը երկրի վրա մարմնով ապրեց, Աստվածության բոլոր դեցունությունը իր մեջ էր։ Մարդը կազմված է երեք բնությամբ՝ հոգի, շունչ եւ մարմին։ Ադամը գադարյալ ստեղծվեց եւ Աստծո հետ հարաբերության մեջ էր։ Մոդերապես 100 տարի ապրեց Ադամը, Աստծո հետ քայլեց։ Եվ ներդաշնակ էր ամեն բան, եւ լավ էր ամեն բան։ Նա իր մարմնով հարաբերվում էր աշխարհի հետ, եւ իր հոգիով հոգեղեն աշխարհի հետ, երկուսը իրար գաբող օղակը շունչը կամ ինքնագիտակցությունն էր, մարդու եսը։ Անգլերենի մեզ սոլ է գրված, հայերեն սոլը չունենք։ Կամ բնագիրը ունարեմ սիխի է գրված, մենք հայերեն ասում ենք ինքնագիտակցություն, ես ենք ասում, այդպես ենք արդահայտվում։ Ուրեմն մենք մարդու երեք բնությունը համեմատեցինք դաջարի երեք մասերով, այդպես եղավ։ Սրանից առաջ խոսել էի, մարդու երեք բնությունը համեմատեցինք դաջարի հետ, ինչպես որ մարդը երեք մասից էր կազմված, դաջարն էլ երեք հիմնական մասերից էր կազմված, քահանայից գավիթը, սրբությունը և սրբություն սրբոցը։ Քահանայից գավիթը օրինակ է մեր մարմնին, սրբությունը մեր ինքնագիտակցության շունչին, և սրբություն սրբոցը մեր հոգին։ Եվ Հիսուսի համար գրված էր, չէ՞, որ ինքը Աստվածության բոլոր դեցունությունը իր մեջ էր,
Եվ ասեց քանդեք այս տաճարը, ես 3 օրում կսարկեմ։ Եվ հրյաները ասեցին այս տաճարը 46 տարվա մեջ շինվեց եւ դեռ շարունակվում էր։ Դու 3 օրվա մեջ պիտի գանկնես, բայց Հիսուս իր մարմնի տաճարի համար էր ասում, որ նրանք պիտի քանդեին, ինքը 3 օր առաջում պիտի գա առներ։ Ուրեմն Հիսուսի մարմինը տաճար էր, Աստծո տաճար էր, Աստված իր մեջ էր ապրում։ Չեք գիտեր, որ ասավ, Հայրը իմ մեջս է։ Եվ երբ որ հոգեգարստյան օր եղավ, Սուրբ Հոգին եկավ, եկեղեցին լցվեց Սուրբ Հոգիով, այդ օրվանից հավատացյալները իրենք Աստծո տաճարը եղան։ Չգիտեք, որ ձեր մարմինները Աստծո տաճար են, գրված է։ Եթե մեկը Աստծո տաճարը ապականի, Աստված էլ նրան պիտի ապականի։ Աստծո տաճարը Սուրբ է, որ դուք եք։ Ուրեմն հավատացյալը Աստծո տաճար է։ Մեր 3 բնությունը համեմատեցինք տաճարի հետ։ Եվ Աստված, երբ որ Մովսեսին հրաման տվեց տաճարը սարքելու, ասեց, նայի լերը քեզ ցույց տված օրինակին մեզ կշինես։ Երկնքի մեջ, երկրի վրա, այսինքն Սինա լեռան վրա, Մովսեսին ասեց, լերը ցույց տված օրինակին մեզ, ինչպես որ տաճարը 3 մասից է, երկնային տաճարը, սրբարանը 3 մասից է, սրբություն, սրբոցը, Աստծո գահը, ձիաձանը, մորթված կարնուկը և 4 կենդանակերպ, որ Աստծո աթոռը վեր էին պահում։ Երկրորդը սրբությունն է և երրորդը քահանայից կավիթն է, ջրի ավազանը և զոհասեղանը և այլն։ Ուրեմն օրինակը Աստված ցույց տվավ, որտեղ շատ կարևոր էր դա, ավել բագած պիտի չլիներ։ Աստված մի բան ուներ առնելու, և այդ ցույց տվավ սրբությունը, երկինքը ցույց տվավ օրինակը, և երկրի վրա էլ տաճարը ինչպես պիտի շինվեր, օրինակը ցույց տվավ Աստված։ Ես անցյալ անգամ ինչ խոսեցի, անցյալ անգամ խոսեցի տարբեր տաճարների մասին, չէ՞։ Տաճարները քանի անգամ շինվեց և քանդվեց։ Ամենավերջում մենք կարդում ենք նոր երկինք, նոր երկրի ժամանակ, և գրված է, որ այլևս տաճար չտեսա, տաճար չկար այլևս, նոր երկինքի, նոր երկրի ժամանակ տաճար չկար։ Եվ գրված է, ահա Աստծո խորանը մարդոց մեջ, և անիկա անոնց հետ պիտի բնակվի։ Աստված բոլոր տաճարներից ավելի մարդկային մարմնի տաճարը ընտրեց, եկեղեցին որպես Աստծո տաճարը։ Դրա համար շատ կարևոր էր, որ ճիշտ օրինակի մեջ պիտի շինվեր։ Եվ Աստված ասեց, ահա Աստծո խորանը մարդոց մեջ, և անիկա անոնց հետ պիտի բնակվի, և ինքը անոնց Աստված պիտի լա, և անոնք անոր ժողովուրդը պիտի լինեն։ Եվ ինքը ամեն արցունքները աչքերից պիտի սրբե, և ալ մահ պիտի չլինի, ոչ ոչ աղաղակ այլևս, որտև այն վարաթորի վրա էր նստած, ասեց, ամեն բաները նոր գնեմ, առաջվան բաները անցան, ամեն բաները նոր գնեմ։ Ուրեմն այդ բոլոր տաճարները քանդվեցին, ամենավերջում մնաց մարդկային մարմնի տաճարը, Աստված այդ տաճարը սիրեց։ Ինքը սկզբնական շրջանում այդ նպատակը ուներ, երբ որ Աթամը ստեղծեց, ամեն բան լավ էր, Աթամ հարաբերվում էր Աստծո հետ, իմաստուն էր, խելացի էր, ամեն ինչ լավ էր, բայց մահը աշխարհը մտավ և ամեն բան դակն վրա եղավ, բայց Աստված իր ծրագրից հետ չմնաց, վերստին ի վերջո մենք տեսանք հետ դարձրեց այդ բոլորը,
դաջարների օրինակով խոսեց ու ամեն դաջարները վերացավ մնաց մարդկային մարմնի դաջարը հավատացյալները որպես ինքը նրանց մեջ բնակվի ուրեմն մենք արժեքը իմանանք մեզի դրված շնորհքը Աստծո կողմից Որոշ բաներ ես այդ դրանց մասին խոսել եմ ուղղակի հիշեցնելու համար։ Մենք հիմա այստեղ տեսնում ենք հետևյալ բանը։ Եվ Աստված ասեց անշուշտ Աթամին, եթե այն օրը, որ այն զարիցուդ ես, անշուշտ կմեռնես։ Եվ մենք տեսանք, որ Աթամը ինքը ամեղ էր ստեղծված և հավիտենական ապրելու համար էր ստեղծված, մեղքը հետո աշխարհ մտավ, մեղքը մեզի համար անբնական է, կյանքն է բնականը, բայց դարձյալ Աստված ետ ռիվերս պիտի անի հետի։ Ուրեմն երբ մարդը մահանում է իր անձը և հոգին, բաժանվում են մարմնից, դա մահ է, երբ մարմինը անջատվում է հոգուց և ինքնագիտակցությունից, դա մահ է, և մարմինը դրվում է գերեզման, բայց հոգին դարձյալ առանց մարմնի չէ, Մահը մարմնի անջատումն է, մարդը մեռնում է, մարդը դրվում է մարմինը գերեզման, բայց դարձյալ հոգին առանց մարմնի չէ։ Նա ունի, այսինքն հոգին ունի իր վրա անձը որպես մարմին։ Մարմինը մահանում է մեղքի պատճառով։ Զայս գիտնանք, որ մեր երկրավոր վրանի նման դունը պիտի քանդվի։ Քանդվելու է մի օր։ Մարմինը պիտի մեռնի։ Մարմինը գերեզմանը գնալուց հետո հոգին առանց մարմինի չի, շունչը կամ ինքնագիտակցությունը ունի իր վրա որպես մարմին։ Եվ սա կարելի է բացատրել հետևյալ ձևով։ Դա կարելի է բացատրել դեղցի միջոցով։ Դեղցը գիտեք, չէ՞։ Դեղցը։ Դեղցը իր գազմությամբ երեք մասից է գազմված, արդակին միսն է, մրգամիսը, իր մեջ ունի գուդը, և գուդի մեջ էլ գորիզը գա։ Քերնել։ Ուրեմ երեք մասից է բաղկացած, դեղցը, արդակին միսը, մեջի գուդը և գուդի մեջ գորիզը։ Արդակին միսը օրինակն է մեր մարմնին, գուդը օրինակն է մեր ինքնագիտակցության և գորիզն էլ մեր հոգիի օրինակն է։
Ուրեմն երբ մարդու մարմինը բաժանվում է անձից եւ հոգուց, հոգին ան մարմին չէ, նա դեր ունի անձը իր վրա որպես մարմին. Ինչպես որ եթե մենք սա մի գոմ դնենք, գուդը, գորիզը իր վրա գուդը որպես մարմին ունի. Հիմա ես հարցում անեմ ձեզի, այս դեղցի մեջ կյանք կա թե չէ, իհարկե կա, որովհետև եթե դնգես, դեղցի ձար դուրս կգա և մեկին հաուրաբադիկ արդյունք կբերի. Ուրեմն սրա մեջ կյանք կա, որտեղ է այդ կյանքը, սրա մեջ կյանք չկա, կյանքը որտեղ է, այստեղ է, գուդի մեջ և գորիզի մեջ է կյանքը, և եթե մենք սա ուդենք կամ չուդենք կամ դնենք մի գոմ, սա կարող է չորանա և չիր դարնա, բայց սա որքան երկար ուզում ես բայի, մի քանի դարիներ բայի, սրա մեջ կյանք կա, եթե նվաստավոր բայմաների մեջ են գնի, սա վերստին գծելի, կյանք կդարնա, մետ ծար կդարնա և արդյունք կդա. Ուրեմն երբ մարդու մարմինը բաժանվում է անձից և հոգուց, հոգին ան մարմին չէ, նա դեր ունի անձը իր վրա որպես մարմին. Դրա համար ասեցի անցյալ անգամ էլ, որ մենք խոսակցության ընթացքին ասում ենք իմ մարմինս, իմ ձերքս, իմ ոտքս և այլն, մենք մարմին չենք. Մենք մարմին ունենք, մենք մարդ ենք, մեր ձերքը, մեր ոտքը, և Պետրոս Առաքյալ ասում է, ես գիտեմ, որ շուտով այս իմ մարմինս պիտի մերգանամ, բնագրի մեջ գրված է վրանը, այս իմ վրանս պիտի մերգանամ, ինչպես Տեր Իսուս Քրիստոս ասեց ինձ. Եվ որպես անձավոր մարմին նա կարող է լսել, խոսել, մտածել, զգալ, ճանաչել, ուրեմն նա պետք է ունենա իրական տեսանելի կամ շոշափելի գերբարանք, մարդը մեռնելուց հետո, քանի որ կյանքը մարմնի մեջ չէ, մարմինը գնաց գերեզման, բայց հոգին և շունչը իջան սանդարամեդը, շեհոլը։ Դրա մասին ուրիշ առիթով պիտի խոսեմ։ Եվ հաջող մենք հանդիպել ենք, գնում ենք գերեզմանոց, մասնագից ենք տարնում հուղարգավորության, մարդիկ կայնած են, այսպես նայում են մարմինին, իբրև թե մարդը այդտեղ մերավ, ինքը գնաց, հող պիտի դառնա և վերջացավ։ Եվ չգիտեմ, որ իրենք մարմինը հողը գնալուց հետո նրա մեջից ինչ-որ մի բան դուրս եկավ, ինքնագիտակցությունը և մարդու շունչը, որոնք հավիդենական են, մարդիկ չեն հավատում։ Մեկիչ առաջ եղբայրս կարդաց Կորինթացի թղթից, այնտեղ 15 գլխի մեջը, Կորինթացի մեջ շատ պրոբլեմներ կար, այդ պրոբլեմներից մեկն էլ
մերելների հարության պրոբլեմներ։ Ասում է, մի խափվիք, չարենգերակցությունը լավ բարկը աբագանում է, արդարությունով զգաստացեք ու մեղք մի գործեք։ Վասն ձեզ մի ոմանք աստծո գիտությունը չունին, ձեզ ամաչցնելու համար եմ զարուցում։ Բայց պիտի ասեմ մեկը, թե ինչպես մերելները հարություն գարնեն, կամ թե ինչ մարմնով գուկան։ Իրանք մարդկային ձևով էին մտածում և ասում էին, ինչպես գլնի մարմինը, հող պիտի դառնա, պիտի ոչնչանա, ինչպես հարություն գարնի։ Ինչ մարմնով գուկա։ Եվ չէին հասկանում իրենք։ Եվ Արաքելը ասում է, անմիտ, այսի միտ չունեցող։ Եվ մարդիկ անմիտ են։ Չեմ ուզում ասել, որ մարդիկ իմաստուն չեն։ Մարդիկ շատ իմաստուն են, աշխարհային իմաստություն ունեն։ Բայց այստեղ հիշված անմտությունը հոգևոր բաների նկատմամբ է և գրված է, որ Դեր Հիսուս եկավ և մեզի միտք դվավ, որպեսի մենք հասկանանք, հոգևոր բաները ըմբռնենք, հասկանանք։ Եվ անոնք, որ Քրիստոսի ներն են, նրանց ինչ եղավ իմաստություն, արդարություն, սրբություն և փրկություն եղավ։ Նախ իմաստություն եղավ, ուրեմն մեզի միտ տվավ, որպեսի հոգևոր բաները հասկանանք։ Կորինթացիները չէին հասկանում, հոգևոր դգարություններ ունեին իրենք։ Անմիտ, անիկա, որ դու ում կսերմանես, եթե չմեռնի, չի կենդանանար։ Հիմա մենք որքան գուզես մարմնով ապրի, մինչև չմեռնես դու, նոր մարմին չես կարող ստանալ դու։ Քու հոգեղեն մարմինդ չի փոխվի հոգեղեն մարմնի։ Միայն մի առիթով հափշտակության ժամանակ առաջ մերելների հարություն պիտի լինի, հետո ողջ գիղողները մեկ ագնթարթի մեջ պիտի փոխվեն։ Դա էլ ձևով մահվան նման մի բան մնե։ Մեկ ագնթարթում այս մարմինը պիտի փոխվի հոգեղեն մարմինի։ Բայց ընդհանրապես, մինչև որ չմեռնի, նոր մարմին չի կարող ստանալ։ Անիկա զորդուն կսերմանես, մինչև չմեռնի, չի կենդանանար։ Ու զայն, որ կսերմանես, ոչ թե այն մարմինը, որ պիտի բուսնի, կսերմանես, հավամերգ հատմը, թե ծորենի լա և թե ուրիշ սերմի, և ասված անոր մարմին գուդա ինչպես գուզե։ Եթե չմեռնի, չի կենդանանար։ Ու զայն, որ կսերմանես, ոչ թե այն մարմինն է բուսնողը, որ կսերմանես, նա պիտի մեռնի։ Սա պիտի մեռնի, բայց մեջը ուրիշը գա, կյանքը այստեղ է։ Մարդը պիտի մեռնի, հողը պիտի գնա, գերեզման պիտի գնա, բայց մարդու ինքնագիտակցությունը և հոգին հավիտենական են, նրանք ուրիշ տեղ պիտի գնան, մինչև որ հարության ժամանակը գա ու ասված նրանց հոգեղեն նոր մարմին պիտի դա, անմահ մարմին պիտի դա։ Եվ մարդիկ հավատ չունեն։ Հավատ չունեն։ Եվ մենք տեսնում ենք հին եգիպտական բաները, սարգավակները, այնտեղ մեջը
Մումյարած մարդիկ կան, չորացած, չիր են դարձե, մարդը չիր պիտի դառնա. Մինչև որ ժամանակը գա, որ ինքը հարություն առնի մերելներից. Ուրեմն, եւ որպես անձավոր մարմին նա կարող է լսել, այսինքն մարմինը թաղելուց հետո հոգին անձնավորված մարմին ունի իր վրա, որպես անձնավորված մարմին կարող է ինքը լսել, խոսել, մտածել, զգալ, ճանաչել, ուրեմն նա պետք է ունենա իրական շոշափելի գերբարանք։ Բայց միայն իր կարողությունները սահմանափակ են, քանի որ ամբողջ չէ ինքը, մարմին չունի, եթե ոչ հարության ժամանակ կարիք պիտի չունենար հոգեղեն մարմնի, բայց տեսանք հարության ժամանակ ինքը հոգեղեն մարմին պիտի ստանա, որպեսզի դարձյալ ամբողջանա ինքը։ Այն մասին, թե ինչպես հոգին իր վրա անձը, որպես մարմին ունի, պատմում է Հիսուս հարուստի և Ղազարոսի դեպքը։ Քրիստոս ներկայացնում է ինչ, որ բադահել է մյուս աշխարհում մայից հետո։ Մենք գիտենք բազում անգամ, ներլսել ենք հարուստ մարդու և աղքատ Ղազարոսի պատմությունը, շատ անգամ լսել ենք մենք դա, և սա իրական դեպք է, առակ չէ, առակների մեջ անուն չի գործածվում ընդհանրապես։ Եվ Հիսուս պատմում է, թե ինչպես Ղազարոսը, աղքատ մարդը և հարուստ մարդը նրանց կյանքի մասին որոշ բաներ տեսանք, որ մարդը աղքատ էր, հարուստի դռան մոտ է նստած, և հարուստի դունից, սեղանից ընկած փշրանքներով տալիս էին մի բան, ուտում էր այդ մարդը, վերքերով լցուն, այսպես անդեր անդիրական մարդը հոմլեսի պես այդտեղ, և հարուստն էլ շատ հարուստ էր, ամեն օր ինքը բան էր անում, լավ ուրախություն քեֆ էր անում մարդը, այնպես եղավ, որ մի օր այդ մարդը աղքատը երկար չէր կարող դիմանալ այդ պայմանների մեջ, մերավ ինքը մարդը, մերավ, թահող էլ չունի, վերջը մի խոսքով, որպեսի վարակ չառաջանա, վերցրին մարդուն և դարան թաղեցին, թաղեցին մի տեղ, բանի մեջ պատտեցին և թաղեցին։ Եվ հետո հարուստն էլ, որտև մարդը ինքը ունևոր էր, բժիշկ էր կանչում դունը, դեղերայք են դալի, մի գերբ յոլա էր գնում, բայց ի վերջո ինքը հիվանդությունը ավելի ձանդրացավ, և շրայել կյանքը մի կողմից էլ քոլեստրոլը բարձրացավ, և տարբեր հիվանդություններ առաջացավ, այնպես որ ինքն էլ մերավ, և իրեն էլ այսպես չարան դարան, միանգամից փոսի մեջը քցեն։ Մարդը, անունով մարդ է, պատվավոր մարդ է, թերթերի մեջ գրեցին, այսինքն մարդը ինքը բարեգործ էր, ազգասեր էր, այս էր, լավություն անող էր, ուդոխմող մարդ էր և այլն, հիվանդացավ, մերավ։ Հավաքվեցին, սուղ դագաղի մեջ դերին և դամբանականը գարտացին և հողին հանձնեցին, և քարսունքը դասը և քարսունքը հողի բանա, այդ արարողությունները մի խոսքով գադարեցին և վերջացրին։ Երկուսն էլ մերան, մեկը անշուք ձևով, մյուսը փառավոր ձևով, երկուսն էլ մերան։ Բայց հետո ինչ եղավ, ով իմացավ։ Ով իմացավ, թե նրանք վերջում ինչ եղան։ Եվ մեզի ավետարանն է լույս տալիս։ Եվ դեսան Քրիստոս ինչպես
Mayıs aynkom yego varakuyre var mezamar zatkotse bartatret ad varakuyre suis tevapte aynder inç kadar vets. Harusnel merav, gazarosnel merav, yev tağvetsin. Yev irenk irenz marminerner vor tağetsin yergeri vira. Gerezmanum. İnç bada ez nerans aindeğ, ander şerimyan aşkarum, arans marmini vor mes ans yev hoki. Mayıs aingom. Մարմինը գերեզման դրվեց, բայց մարդու ինքնագիտակցությունը հոգին, որ ամահ է, գնաց անդր Շիրիմյան աշխարը, Սանդարամեդը գնաց իջավ. Նրանց անձը եւ հոգին, պատմում է Հիսուս. Այնտեղ նրանք գիտակից էին. Եվ հարուստը ճանաչեց Ղազարոսին. Եվ պիտի չճանաչեր նրան, եթե մարմին չունենար։ Ոչ թե իր ֆիզիկական մարմինը, որ նա թողեց երկրի վրա, հապա այլ իր անձնավոր մարմինը։ Ուրեմն մարմինը անգիտակից գերեզմանի մեջ մնաց, անձը և հոգին գնաց անդր Շիրիմյան աշխարը, և այնտեղ գիտակցությունը իրենց մեջ էր դարձյալ։ Որովհետև հարուստը հերվից տեսավ Ղազարոսին եւ Աբրահամի գիրկը նստած։ Հայր Աբրահամ ասեց Ղազարոսը ուղարկի, որպեսզի իր մատով բերանս թրչի զովացնի, այս բոցերի մեջ տանջվում եմ։ Ուրեմն նրանք ինքնագիտակից էին։ Իհարկե դրանք իրական շոշափելի մարմին չէր, որ ունեին, բայց այդ մարմնից, նյութական մարմնից դուրս ելած նույնաձև մի գերբարանք, եթե ոչ նա ճանաչելի պիտի չլիներ մյուս աշխարհում։ Ուրեմն մյուս աշխարհում ճանաչել գա, լսել գա, խոսել գա, դարաբել գա, ինքնագիտակցությունը չի գործնում, իր անհատականությունը չի գործնում մարդը մեռնելով։ Մենք շատ անգամներ լսել ենք, որ մարդիկ մերել են և գենթանացել են։ Բազում վկայություններ կան, հազարավոր մարդիկ մերել և գենթանացել են։ Գնացել են մյուս աշխարհ, հետ են եկել։ Մի քանի տարի առաջ էր, մի թերթի մեջ կարդացել էի, որ նյութ էր տվել մի մարդ, մի հայ մարդ, որ ինքը մահացել և գենթանացել էր։ Դեպքը Ֆրանսայում էր կատարվել, այդ ժամանակ չգիտեմ որ թվականին էր, համաճարակ էր եղել Ֆրանսիայում եւ բավական մարդիկ էին մահացել։ Այս հայ մարդն էլ, որ թերթին նյութ էր տվել, ինքն էլ վարակվել էր այդ վարակով եւ դեղափոխել էին հիվանդանոց, մահացել էր այնտեղ։ Ինքը իր մարմնի մեջից դուրս էր եկել եւ առաստաղից, այսպես վերևից, ինքը իր մարմինն էր դիտում, իր մարմինն էր տեսնում։ Ասում է, տեսնում եմ իմ մարմինս առաստաղից, ասում է, և իմ քույրս և մայրս իմ մարմնից վրա լաց էին լինում։ Մարդը այդտեղից տեսնում է։ Բայց մինչև այդ վարգյանը, որ նյութը տվել էր, չգիտեմ, հիմա այդ մարդը ոխ թե մեռավ, իրեն իր բանի մեջ մնացել էր անհասկանալի,
չեր կարողացել հասկանալ թե ինչ է սա։ Ասում է ելել էի առաստաղի վրա եւ ես իմ մարմինս էի դիտում։ Բայց մտածում էր այդ սեղանի վրա բարգողը ես եմ։ Բայց առաստաղին ով է։ Այդպես էլ մարդը չհասկացավ։ Երանի ասի, ասեցի այն ժամանակ մարդը գար եւ ես խոսեի իրեն, թե այդ առաստաղին ով էր։ Մարդը անձի եւ ոքի դուրս էր եկել մարմնից, իր մարմնին էր նայում։ Ես եմ ասում էր այդ մարմինը, առաստաղին ով է բա։ Առաստաղինն է բուն ինքը, մարդը այն առաստաղից նայողն է, իր մարմինն էր դիտում։ Ես ժամանակին մի դպրոցական ընկեր ունեի, Գյոզելյան Ստեփանը, դպրոցական ընկերս էր, իմ ավաշարած դարիս էր, այս տղան մերավ, մերավ այս տղան, հետո հետ եկավ, հետո գենտանացավ, գնացի մոտը, նոր էի ավաշարած, գնացի մոտը, որ մի քիչ հարց ու բորց անեմ դեսնեմ եւ այլն, բաներումը պատմեց, ասեց գնացի ինձ ֆայթոնով դարան, ինձ ցույց տվին աշխարհի վերջը, ասի ինչ բան դեսար, չկարողացավ բացատրի, ասեց ժամացույցի զսպանակի վես մի բաներ ասեց, եթե դա վերջանար, աշխարհի վերջը պիտի գար եւ այլն, Հետո իրան ասել էի 7 տարեք սրան եւ 7 երեկ է ինքը։ Բայց իրան ասել էին, որ դու մարդ ամսվա մեջ պիտի մեռնես։ Այդ ասեցի Ստեփան, պիտի ավաշխարես, դու ասեցի ես վերևը ավաշխարեցի։ Եվ պատմում էր, շատ գեղեցիկ էր, չէի ուզում հետ գայի եւ այլն, եւ այլն։ Եվ 10 տարի ապրեց ինքը, ամեն անգամ, որ մարդ ամիսն էր գալիս, կնոջը ասում էր, մարդ ամիս է եկավ, և մարդ ամիսը, որ անցնում էր, ասում էր, անցա, ես ամիս, ես տարի էլ անցա։ Եվ որ մենք Իտալիայում էինք դեր, չէինք եկել, և իր հոր եղբայրն էլ մեզ հետ միասին մեկ նույն հյուրանոցում էինք, լուր եկավ հոր եղբորը, որ մարդ ամիսն էր, մենք այնտեղ էինք, ինքը մահացել էր, մարդ ամսվա մեջ ինքը մահացել էր։ Մի խոսքով սրա նման շատ դեպքեր կան, շատ դեպքեր, որ մարդիկ մահանում են եւ այդ փորձառությունը ունեն։ Ուրեմն կյանքը մեռնելուց հետո շարունակվում է եղբայրներ, քույրեր։ Մարդը հավիտենական էակ է։ Ինքը իր մարմինն է գործնում, իր անհատականությունը չի գործնում ինքը, իր եսը ինքը գիտե, տեսնում է, լսում է, ամեն ինչ։ Սա ապացույց է, որ մայից հետո մարդը անգիտակից չէ և դեռ շարունակում է գոյությունը և գիտակցությունը երկրավոր կյանքից հոգեղեն կյանքի անցման ժամանակ։ Ես նույն անձն եմ, երբ ինձ մերկացնում են իմ հանդերձներից, և մահը ինձ մերկացնում է իմ երկրավոր մարմնից, միայն փոխում է իմ միջավայրը, բայց չի փոխում, չի ոչնչացնում իմ անհատականությունը կամ մարմնի գերբարանքը։ Հիսուսի ժամանակ գային սադուկեցիները գային, որոնք մերելների հարության չէին հավատում։ Ուզում էին խոսքով բռնացնել Հիսուսին, և եկան մոտը ասեցին, որ
Վարդապետ ասին, մեր ժամանակ այդտեղ մի գին կար, որ մեկի հետ ամուսնացավ, և քանի որ երեխա չուներ ինքը, ինքը մերավ, որպեսի երեխա օրենքի համեմատ երեխա ունենա, իր սերունդը չգործի, իր եղբոր հետ ամուսնացավ, և նրանք 7 եղբայրներ էին, 7-ն էլ այդ կնոջ հետ ամուսնացան. Հիմա այդ գինը, որ երգինք գնաց, նրանք երգինք գնացին, գինն էլ գնաց, ում գինը պիտի լինի։ Եվ Հիսուս ասեց, դուք ասես տքեդ եք, դուք ոչ Սուրբ գիրքը գիտեք, ոչ Աստծո զորությունը գիտեք, դուք տքեդ եք ասեց։ Մայից հետո ամուսնանալ չգա, գին արգել, երգալ գնալ չգա, հավա հրեշտակների հավասար են, ամահ են նրանք, այնտեղ գին չեն առնում, գին չեն տալիս։ Իսկ մերելների հարության վրայով դուք չեք լսել, ասեց Հիսուս, ինչ է գրված։ Երբ մորենին այրվով մորենի մոտը ասված Մովսեսին ասեց, ես եմ Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստվածը, ասված մերելների Աստվածը չէ, ասեց Հիսուս, ասված կենդանիների Աստվածն է, վասնզի անոնք անոր կենդանի են, թեև Աբրահամ, Իսահակ, Հակոբը նրանք մերել էին երկրի վրա, իրենց մարմինները Մակպելայի այրի մեջ թաղվել էր վաղուց, բայց իրենք անդրշիրիմյան աշխարում գենթանի էին նրանք, ասված գենթանիների ասվածն է ասեց։ Հայրոսի աղջկա դեպքը հիշում եք, չէ, Հայրոսը, որ ինքը ժողովարանի իշխանն էր, մեկ հատ աղջիկ ուներ, 12 տարեկան, և հիվանդացավ աղջիկը, մահվան աստիճան, եկավ Հիսուսին, աղաչեց, ասեց, Տեր, խնդրում եմ, արի դունս, քանի աղջիկս չի մահացել, մի բան արա, և այլն, Հիսուս ասեց, կգամ։ Եվ որ եկավ, դեր դունը չէր հասել, դիմավորեցին իրեն, դունից դիմավորեցին, ասեցին, վարդապետը մի օգնեցնի, աղջիկը մերավ։ Եվ Հիսուս ասեց, մի վախնար, հավատա, քո աղջիկը պիտի կենդանանա։ Եվ երեք աշակերտները առավ, ներս մտավ, տեսավ, որ ողբում էին, լաց էին լինում, ասեց, մի լաց եք, անիկա մերած չէ, գքնանա, և նրանք ծաղում էին, Հիսուսին ծաղրում էին, գքնանա, մերավ, որտև գիտեին, որ մերավ աղջիկը, և Հիսուս եկավ, բռնեց աղջիկա ձեռքից, գալի տագումի, վեր ելի աղջիկ, և աղջիկա հոգին մտավ մեջը, և մարմինը կենդանացավ։ Ուրեմն աղջիկը մերավ, հոգին գնաց, Հիսուսի հրամանով ետ եկավ հոգին, և մտավ մարմնի մեջը, և մարմնին կենդանացրեց։ Մարմնին կենդանություն տվողը մարդու անձը և հոգին է։ Բուն մարդը դա է։ Մենք ապրում ենք այս մարմնի մեջ, մենք այս մարմինը մի օր պիտի մերգանանք մեր վրայից, որպեսի նոր մի մարմինը ստանանք։ Սուրբ գրքում մահը միշտ վերաբերվում է մարմնին, ոչ թե անձին, և Քրիստոսով ննջեցյալ վերաբերվում է հավատացյալին։ Հավատացյալը գիշերը հանում է շորերը և ննջում է ինքը։ Եվ ննջեցյալները մարմինը մերգանում են և ննջում են իրենք, ասված նրանց քուն է դալիս, քնում են նրանք, ինչպես որ մայրը իր երեխային քնցնում է, որպեսի առավոտ վեր հանի։ Եվ նրանք պիտի չելնեն մինչև հարության ժամանակը։
Մարտայի եղբոր Ղազարոսի օրինակով ասեմ, Ղազարոսը, որ Մարիամը եւ Մարտան քույրերը Իսուս բարեկամն էր իրենց, իրենց տուն հաճախ էր այցելում. Եվ լուր արեցին քույրերը, որ այն որ դու գստիրես, Ղազարոսը հիվանդ է, արի որ բժշկես իրեն. Եվ Հիսուս երկու օր էլ այնտեղ մնաց, ուշացավ. Եվ Ղազարոս մերավ. Եվ Հիսուս աշակերտներին ասեց, գնանք մեր բարեկամ Ղազարոսը ննջած է, գնամ, որ նրան արթնացնեմ. Աշակերտները ասեցին, դեր ասեցին, եթե քնած է, պիտի արթնանա. Եվ չհասկացան. Եվ Հիսուս ասում է աշակերտներին, մեր բարեկամը Ղազարոս մերավ, եկեք երթանք, որպեսզի ես կենթանացնեմ նրան. Ուրեմն մահը քուն էր, ասում Հիսուս, հոգևոր քնելը մահ է. Երևի թե ժամանակ արդեն անցավ. Ժամանակ, ժամանակ էլ չկա այստեղ. Լավ, այսքանով վերջացնեմ, ես նորից պիտի շարունակեմ դերեկամենա, պիտի շարունակեմ այս նյութը, էլի որոշ բաներ ունեմ ասելիք. Այդ չափը դեր օրդնե ամենս էլ, և մենք հույսով լինենք, այնպես որ մահը մեզ բան չի անում. Այստեղ 57 համարի մեջ ասում էր, որ 15 գլխի, բայց կողություն Աստծո, որ մեզ հաղթություն գուտա մեր դեր Հիսուս Քրիստոսի ձեռքով. Հաղթություն մերելների հարության վրա, եթե աշխարհի մարդիկ մերելների հարության հույսը չունեն, որտեղ նրանք կարծում են մարդը մերավ գնաց, բայց մենք այդպես չէ, մենք հավատում ենք Հիսուս Քրիստոսին, որ մերավ եւ հարություն առավ. Եվ այն, որ մերելներից հարություն տվավ, մեզ էլ մի օր նրա հետ պիտի հարուցանե։